Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Իրականում հանձնաժողովում ձեր նախարարության ներկայացուցիչների հետ միշտ աշխատանքային քննարկումներում շատ-շատ հարցեր ենք քննարկում, փորձում ենք օրենսդրական են բոլոր նախաձեռնությունները, որ կան, հնարավորինս լավացնել։ Բայց ամեն անգամ ինքս ինձ բռնում եմ այն մտքի վրա, որ արժի ընդհանրապես։ Հիմա դուք խոսում եք ոստիկանության գվարդիայի մասին։ Այս տարի տարվա վերջ պետք է ոստիկանության գվարդիան ձևավորված լինի։ Հիմա շատ սիրուն եք դուք ներկայացնում, մեր հայրենակիցներն էլ ասում են, ինչ լավ է ոստիկանության գվարդիա, ի դեպ, հակառակ բոլոր մեր պնդումներին ոստիկանության գվարդիայի պարտականությունների մեջ հետևողականորեն կառավարությունը չընդգրկեց հայրենիքի պաշտպանության նաև գործին մասնակցելու պարտականություն։ Բայց որ մեկ էլ անդրադառնում եմ, որ այս այն ոստիկանության գվարդիան ա լինելու, որի հիմքը սև, կարմիր, չգիտեմ ինչ բերետավորներն են, մեկ էլ որ անդրադառնում եմ այս այն ոստիկանության գվարդիան ա լինելու, որի հիմք հանդիսացող կարմիր սև բերետավորները շուրջ 40 հոգի արդեն 2 տարի առաջ հարձակվել էին, 1 տարի ու կես առաջ հարձակվել էին ազգային ժողովի պատգամավոր Աշոտ Սիմոնյանի վրա, ու այսօր հիմա դուք կարաք ասեք, որ քննչական մարմինները քննություն են տանում, այնտեղ ոչ մի քննություն չի տարվում, բայց որևէ կարմիր բերետավոր պատասխանատվության չի ենթարկվեց, մեկ էլ անդրադառնում ես, որ ախր սրանք տենում են, որ իրանց վայրագությունը հետևանք չի ունենում։ Դրա համար էլ մարզադաշտում, երբ որ ֆուտբոլասերները քաղաքացիական դիրքորոշում են անում, ֆեդերացիայի նախագահի հրաժարական են պահանջում, մեկ ամիս առաջ էր նույն կարմիր բերետավորները ծեծ ու ջարդի էին ենթարկում։ Ես ինքս այցելել եմ մեկուսարան, որտեղ մեկ տասնյակ, 9 հոգի բերման ենթարկված էր, շատերը ծեծված, այդ թվում Երևանի ավագանու անդամի որդին ծեծված տանն է։ Ու դրանից հետո որտեղից վստահություն 2025 թվականին, որ դուք 25 թվականի կատարողականը ներկայացնեք, այդ շատ գեղեցիկ փաթեթավորմամբ, մեկ էլ չենք անդրադառնում, որ այդ փոփոխությունը չկա։ Միանգամից ասեմ, դուք նշեցիք աղետների կանխարգելում, Լոռիին անդրադարձաք, ես կուզեմ հավելել։ Երևանում վերջերս տեղի ունեցած հորդառատ անձրևների օրերին մեր փրկարարները իրոք հերոսական աշխատանք էին անում։ Ցավոք սրտի, այդ այն ոլորտն է, որը վարձատրման առումով շատ ավելի անպաշտպան է, բայց դուք էլ եք նշում, որ հանրային ընկալման առումով ամենագնահատված երևի ծառայողներից է։ Ի դեպ, դուք վիճակագրական տվյալներ չասեցիք, ես մի թիվ ամեն դեպքում հրապարակեմ, օրերս հանրային քննարկման է ներկայացրել ներքին գործերի նախարարությունը այդ նվիրաբերված զենքերի առգրավման, կարող եմ ասել, առգրավման մասին նախաձեռնություն ունեցել ենք շատ տևական աշխատանքային քննարկում եւ հիմնավորման տպավորությունը, որ գիտեք, Երևանում շատ են կրակում այդ նվիրաբերած զենքերից։ Անցած տարվա տվյալը պաշտոնական 96 հրազենով գործված հանցանք է եղել, 96 96, որից 26 օրինական զենքով, որից միայն 5-ն է եղել նվիրատվություն զենքերով, այնտեղ էլ հարց է, ինքնապաշտպանություն է եղել, ով կրակել է։ Այսինքն նվեր ստացած զենքերը չեն պատճառը, որ հրազենով հանցագործություններ են կատարվում, այլ թերևս ոչ լիարժեք աշխատանքը։ Երկու հարց էլ ասեմ, մեկ պարեկային, ուղղակի տեսնում եմ, որ ձեր աշխատակազմից քիչ մարդ կա, կարող է դժվարանաք պատասխանել։ Պարեկային ծառայության քանի տոկոս մեքենաներն են, որ տարբեր պատճառներով խափանված այսօր կանգնել են, նախորդ բյուջեի քննարկման ժամանակ շատ խոսեցի, որ մի քանի տասնյակ միլիոն դրամ ոստիկանությունը ծախսում է մենակ քաղաքացիական ավտոբուսներ վարձակալելու, այն ժամանակ Վահե Ղազարյանն էր, ասեց պլանավորել ենք ավտոբուսներ ձեռք բերելու, ուզեմ այդ հարցով տեղեկանամ։ Ընթացիկ մի հարց, որ երեկվանից շատ ակտիվ քննարկվում է, ինչ միջոցներ են երեկվանից ձեռք առնվել Վրաստանի ֆուտբոլի հավաքականի երկրպագուների համարանիշներ գողանալու մասին շատ ակտիվ խոսվեց։ Եվ վերջում մեկ է մի բան, ԵՄ-ի վիզաների հետ ազատականացման, տիկին նախարար, Հայաստանում այսօր այդ վիզաների հարցով, եթե չասեմ մաֆիա, բայց խայտառակություն է։ Ես ասեմ ձեզ անկեղծ, մի քանի տարի առաջ, չեմ անում, կարծեմ Գերմանիայի դեսպանատուն պետքա դիմեի, հերթը բան է։ 5000 դրամով այդ հերթի հնարություն ունեի։ Այսօր գիտեք թվերը ոնց են՝ 40-50 հազար։ Հա՞։ Չէ, այսինքն իրականում այդ Եվրաքվեի նախաձեռնողները որ ռոզովի նկարագրում են, իրականում ԵՄ դեսպանատներ, վիզային կենտրոն, բոլոր կառույցները սարքել են մի փակ շղթա։ Տասնյակ հազարավոր դրամներ են մարդիկ վճարում, որպեսզի հերթագրման գնան։ Այսքանը։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Իհարկե, հարցերը բազմաշերտ էին եւ նաեւ բազմաթիվ, բայց հերթով բոլորին անդրադառնամ, գալով վերջից, որ նաեւ որոշ թեմաների վրա ավելի երկար կարողանամ կենտրոնանալ։ ՀՀ-ԵՄ վիզաների ազատականացման հարցը եւ ձեր կողմից բարձրացված հարցը տարբեր կառույցների տիրույթում գտնվող հարցեր են։ Այսինքն Հայաստանի Հանրապետության պետական մարմինները, որ կառույցի մասին էլ որ խոսենք, որևէ ներազդեցություն, ներգործություն չի կարող ունենալ Եվրոպական Միության տարբեր երկրների դեսպանությունների կամ վիզաների կենտրոնների կամ հյուպատոսարանների վրա։ Բայց քանի որ մեր քաղաքացիներից իրավաչափորեն ձեր կողմից ներկայացված ահազանգերը ստացել ենք, մենք ամեն քննարկմանը այդ ահազանգերը փոխանցում ենք մեր գործընկերներին, որպեսզի հետամուտ լինեն այդ դրվագներին։ Ունեցել ենք ընդհուպ մինչև ահազանգեր, որ կան որոշակի ընկերություններ, որոնք ավտոմատ հերթերի գնման տրամաբանության մեջ են աշխատում, հետո այդ հերթերի վաճառքի, չակերտավոր, հա, վերավաճառք եւ այլն եւ այլն։ Այս բոլոր տեղեկատվությունները մենք փոխանցում ենք մեր գործընկերներին, որպեսզի կարողանան իրենք ավելի կառավարելի դարձնեն իրենց պրոցեսները։ Զուգահեռաբար, եթե նաև օբյեկտիվ հերթերի մասին ենք խոսում, գործընկերները գիտեն, որ հաշվի առնելով նաև քաղաքացիական ավիացիայի ոլորտում տեղի ունեցած փոփոխությունները, մեր քաղաքացիներն ավելի մոբիլ են այս պայծրությամբ գործում եւ տարբեր եվրոպական երկրներ տեղաշարժեր են իրականացնում եւ մենք խնդրանք հայտ ենք ուղարկել գործընկերներին, որ հնարավորության դեպքում այստեղ գտնվող կենտրոններում հաստիքային միավորների թիվը հնարավորինս ընդլայնվի, որպեսզի կարողանան սպասարկման ծավալներն ավելի ընդլայնել։ Ունեցել ենք դրական արձագանք, բայց ինքներդ եք հասկանում, որ պրոցես կա, որը որ պիտի Եվրոպական Միության գործընկերները այստեղ առանձին դեսպանությունների մասով իրականացնեն։ Հիմա, երեկ Հայաստան-Վրաստան ֆուտբոլային իրադարձությունների շրջանակներում կատարված այն պնդման մասով, որը որ վերաբերում էր պետհամարանիշների գողությանը, այսօր առավոտյան նախարարությունը հերքել է այս տեղեկատվությունը։ Չեմ կարող ասել, թե որտեղից են այս ահազանգերը գալիս կամ ինչի արդյունքում են, բայց մենք ունեցել ենք ընդամենը մեկ ահազանգ պետհամարանիշի շորթման մասով, երբ որ ըստ ահազանգողի պետհամարանիշը հայտնվել է Տելեգրամյան ալիքում եւ որոշակի գումար է պահանջվել այդ պետհամարանիշի համար։ Իհարկե, այս հանգամանքները դեռևս պիտի ստուգվեն եւ հասկանանք, թե ինչպես է պրոցեսը իրականացվել, բայց այն, որ լրատվական տարբեր միջոցներով տարածվում է ակտիվ այն խոսույթը, որ հազարավոր տրանսպորտային միջոցների հետ կապված գողություններ կա պետհամարանիշների, ուզում եմ նաև այստեղ փարատել ձեր մտահոգությունը, նմանատիպ ահազանգ չունենք։ Տրանսպորտային Ճշտել եք, որ լրատվամիջոցներն են ակտիվ ապատեղեկություն տարածում։ Շատ պրոիշխանական։ Այո։ Շատ ինձ էլ է հետաքրքիր։ Այդ ինչ բան է պրոիշխանականը եւ ընդդիմադիրը։ Խնդրեմ, տիկին։ Դուք ուզում էիք հերքում, ես հերքեցի։ Եկեք մնացյալ թեմաների մեջ չխորանանք այս պահին։ Տրանսպորտային միջոցների վնասների մասով, այո, ունենք նմանատիպ խնդիր, որովհետև ըստ մեր հաշվարկների, հատկապես Երևանի դեպքում ունեցել ենք մի շարք տրանսպորտային միջոցներ, որոնք որ վթարվել են տարբեր իրադարձությունների հետևանքով, մի դեպքում պարեկների մեղավորությամբ, մեկ այլ դեպքում քաղաքացիների մեղավորությունն է ֆիքսվել, այսինքն երկու ասպեկտն էլ ունենք այս աշխատանքի մասով, եւ այն բոլոր իրավիճակներում, երբ որ պարեկների մեղավորությամբ է տեղի ունեցել վթարները, արդեն իսկ հստակ ծառայողական քննությունների շրջանակներում սկզբունք ունենք, որ կատարվելու են որոշակի պահումներ աշխատավարձերից, որպեսզի մենք կարողանանք տրանսպորտային միջոցները վերանորոգել շատ ավելի սեմ ժամկետում եւ նաեւ ծառայողը եւս զգա, որ պետք է շատ ավելի մեծ խնամքով վերաբերվի այն գույքին, որը պետությունը բյուջետային պլանավորման շրջանակներում այս ռեֆորմի շրջանակներում տվել է։ Բայց զուգահեռ իրականության մեջ մենք նաև հնարավորինս զգույշ ենք մոտենում այս թեմային, որովհետև շատ հաճախ ունեցել ենք դեպքեր, երբ որ հանցագործին հետապնդելու, իրավախախտին հայտնաբերելու նաև ընդհանուր իրադարձություններով պայմանավորված է եղել այս վթարային իրավիճակները, եւ այստեղ մենք այս եզրային գիծը պետք է շատ նուրբ ընտրենք, որպեսզի պարեկները չխորշեն նմանատիպ իրավիճակներում հանցանք կատարած անձին հետապնդելու այն մտքով, որ ավելի լավ է տրանսպորտային միջոցը չվթարվի, քան թե հանցանք կատարած անձին հայտնաբերեն։ Հետևապես այս ուղղությամբ ուղղությամբ աշխատանք կա։ Ասեմ, որ այս տարի ինտենսիվ սկսել ենք նաև ավտովարման դասընթացներ մեր պարեկային ծառայողների համար, որովհետև նկատում ենք, որ նաև վարելու հմտությունների ավելի կատարելագործման հարց ունենք եւ կրթահամալիրի միջոցով ձեռք ենք բերել նաև մասնագիտական ծառայություններ, որի շրջանակներում այն բոլոր պարեկները, որոնք կամ աչքի են ընկել ծառայողական քննության շրջանակներում վնաս հասցնելու առումով, կամ մենք ինքներս ենք ցուցակագրել մեր ծառայողներին, որոնք որ կարիք ունեն ավելի լավարկելու իրենց հմտությունները, նրանք արդեն մասնակցում են ինտենսիվ ավտովարման դասընթացների։ Ավտոբուսների մասով պարոն Ղազարյանը իրավաչափորեն անցած տարի նշում էր, որ մենք ավտոբուսների ձեռքբերում ենք ունենալու։ Ես պիտի փաստեմ, որ այս պահի դրությամբ թեև բյուջետային պլանավորման մեջ մենք նախատեսել էինք ավտոբուսների ձեռքբերում, բայց հընթացս նաև պետական գույքի կառավարման տրամաբանության մեջ ունեցել ենք տարբեր պետական մարմիններից թարմ ավտոբուսային, այսպես ասեմ, պարկի նաև հատկացում պետական գույքի կառավարման կոմիտեին, որի շրջանակներում տրանսպորտային միջոցների որոշ ծավալը կհատկացվի հենց ներքին գործերի նախարարությանը, որպեսզի այլևս վարձակալական ծառայություններ ձեռք չբերենք ավտոբուսային պարկի տեսանկյունից, եւ եթե տեսնենք, որ դա անբավարար է, բնականաբար լրացուցիչ տրանսպորտային միջոցներ եւս ձեռք կբերենք։ Պարգևատրական զենքերի մասով նախագծի նաև անդրադարձաք, այդ թվում հնարավոր կրակոցներին։ Տեսեք, ես անընդհատ իմ խոսքում փորձում եմ բերել մեր իրական հիմնավորումները, այլ ոչ այն տպավորությունը, որը որ կարող է ստեղծվել։ Որևէ մեկը չի ասում, որ նախագծի հիմնական նպատակը եւ նախագծի հիմնական պատճառն այն է, որ բոլոր հանցագործությունները կամ հանցագործությունների գերակշիռ մեծամասնությունը կատարվում է պարգևատրական զենքերով։ Խնդիրը հետևյալն է, որ մենք ունեցել ենք պայմանավորվածություն, ես այդ թվում ունեցել եմ հանձնառություն ազգային ժողովում, շարունակելի մոնիտորինգի ենթարկել զենքի շրջանառության կարգավորման մասին օրենքը եւ հասկանալու, թե որտեղ է, որ ունենք լավարկման տեղ։ Մի շարք փոփոխություններ պարոն Գաբրիելյանի հետ արդյունավետ գործընկերության արդյունքում ենք իրականացրել եւ մենք շարունակել ենք մեր աշխատանքները, որպեսզի հասկանանք, թե լրացուցիչ ինչ հարցեր ունենք, որոնք որ պիտի քննարկենք եւ դրա հիման վրա լուծումներ նախատեսենք։ Պարգևատրական զենքերի մասով ի սկզբանե օրենքը հստակ ստանդարտ է տվել պարգևատրման տեսանկյունից, հստակ չափանիշներ կան պարգևատրական զենքերի հետ կապված, բայց ունեցել ենք անցումային դրույթ, որը որ երկակի մոտեցումների առաջ նաև պրակտիկայում կանգնեցրել է մեզ, եւ մեր նպատակն է եղել այն, որ այդ երկակի մոտեցումները շտկենք եւ հնարավորինս ինստիտուցիոնալ ճիշտ լուծումներ նախատեսենք պարգևատրական զենքերի մասով։ Այն, որ մի շարք պարգևատրական զենքեր արժանիորեն տրամադրվել են մեր հանրության շատ ներկայացուցիչների, դա միանշանակ է, եւ ես խնդրում եմ տարբեր քննարկումների ժամանակ հաշվի առնենք եւ չվերագրենք այս նախաձեռնությունը այն դեպքերի ընդհանուր քողի ներքո, որ կան նաեւ մարդիկ, որոնք որ այլ եւ այլ ճանապարհներով կարող են ստացած լինել տվյալ պարգևատրական զենքերը։ Բայց հանրային անվտանգության տեսանկյունից կարծում եմ, ավելի առաջնային այդ դիրքերից հարցին նայելն է, եւ ես վստահ եմ, որ մեր այն քաղաքացիները, որոնք արժանիորեն են ստացել պարգևատրական զենքերը, շատ ավելի հաշտ են այս նախաձեռնության հետ, քան այն անձինք, որոնք որ առաջացնում են այս նախագծի շուրջ տարբեր աղմուկներ, տարբեր երանգներ են փորձում ներկայացնել նախաձեռնության Ես ասեմ ձեզ, որ աղմուկները, չէ, մի րոպե, էլի, մենք քննարկում ենք ունեցել, մենք քննարկում ենք ունեցել եւ դա շարունակվելու է, այնպես որ աղմուկ էլ կա, մեկն էլ կա, մյուսն էլ կա, բայց այդ քննարկման պրոցեսները այնպես կլինի, որ մենք կգտնենք լուծումներ, նաև պայմանավորել ենք, որ աշխատանքային խմբի մեջ ներգրավեն մեր երկու ընկերները, որոնք նախկինում էլ այս զենքի մասին օրենքի շրջանակներում մեծ ծավալի աշխատանք են արել եւ հիմա էլ կշարունակենք եւ կգտնենք լուծումներ։ Այնպես որ այստեղ, պարոն Մանուկյան, դուք էլ լավ գիտեք, որ մենք դեռ փնտրելու ենք։ Հա, շատ լավ։ Այս այնպես որ Լուծման առումով իմ մեսիջը, հա, թե կուզեք այսպես ձևակերպեմ, այն է, որ պիտի լինի հստակ ստանդարտ։ Չպետք է անենք ոչ օբյեկտիվ սելեկցիա տարբեր դրվագների մեջ։ Ինչ օբյեկտիվ չափանիշ, որ միասին կորոշարկենք, այդ օբյեկտիվ չափանիշը պիտի կիրառելի լինի բոլոր անձանց նկատմամբ։ Աղետների տրամաբանության մեջ, այո, ես խոշոր աղետները նկատի ունեի, վկայակոչելով Լոռու եւ Տավուշի դեպքերը, բայց բնականաբար հընթացս նաև տարբեր հորդառատ անձրևների եւ այլ իրավիճակներով պայմանավորված ամենօրյա աշխատանք ունի փրկարար ծառայությունը եւ այստեղ փրկարարական արձագանքը բնականաբար շատ օպերատիվ է։ Մենք փորձում ենք հնարավորինս նույնիսկ այն գործառույթները, որոնք կարող է տվյալ պահին այլ կառույցի կողմից իրականացնելու պայմաններում ժամանակատար լինի, հա, որպես այդպիսին, մենք փորձում ենք գործընկերների հետ ավելի ինտենսիվ այս պրոցեսները համատեղ կազմակերպել եւ իրավիճակը հաղթահարելի դարձնել։ Ինչ վերաբերում է հայրենիքի պաշտպանությանը, կարմիր կամ սև կամ կապույտ, չգիտեմ ինչ գույներ նշեցիք, բերետներ ունեցող ծառայողներին, հետեւյալն է, պարոն Մանուկյան, եւ ես բազմիցս անդրադարձել եմ այս թեմային ու չեմ զլանա, նորից կանդրադառնամ։ Ոստիկանության գվարդիայի մասին օրենքը չի հետապնդում նպատակ հայրենիքի պաշտպանության գործառույթից մեկուսացնելու ոստիկանության գվարդիան։ Սա հստակ է, եւ ես սա ասել եմ գրեթե յուրաքանչյուր հանրային քննարկման ժամանակ կամ հանրային տիրույթում քննարկման ժամանակ, որը որ եղել է այս թեմայով։ Մենք որևէ կերպ նպատակ չենք հետապնդել ոստիկանության գվարդիան մեկուսացնել հայրենիքի պաշտպանության գործառույթից։ Մեր խնդիրն այն է, որ ոստիկանության գվարդիան ունենա թիրախային գործառույթ հայրենիքի պաշտպանության գործառույթի շրջանակներում, որը որ ավելի արդյունավետ կլինի պաշտպանության նախարարության համար, զինված ուժերի համար եւ հստակ կիմանան գործընկերները, որ X, Y, Z իրավիճակներում ունեն որպես օժանդակող, աջակցող կառույց ոստիկանության գվարդիային։ Սա նպատակ է հետապնդում բացառապես վերացնելու երկակի գործառույթները կամ գործառույթների իրար վրա գալը եւ հստակ ամեն մեկը ունենա իր գործառույթը։ Իսկ ինչ վերաբերում է ծառայողներին եւ ոստիկանության գվարդիայի ձևավորմանը, ես քննարկման ժամանակ նորից նշել եմ, որ սա հնարավորություն է օրենսդրական այն բոլոր ծառայողներին, որոնք որ մաս են կազմում այս պայծրությամբ այն ստորաբաժանումների, որոնք առաջիկայում լուծարվելու են, հնարավորություն է դիմելու, անցնելու ֆիլտրման պրոցեսներով եւ հետագայում, եթե այդ ֆիլտրման գործընթացները հաջող հաղթահարեն, կարող են մասը կազմել ոստիկանության գվարդիայի։ Այսինքն անպայման չէ, որ մեր այն բոլոր ծառայողները, որոնք այս պայծրությամբ X, Y, Z ստորաբաժանների մաս են հանդիսանում, ոստիկանության գվարդիայում կոնկրետ պաշտոն ստանան։ Բայց սրա կողքին, եթե լինեն ծառայողներ, որոնք որ X, Y, Z պրոցեսներն անցնելու պայմաններում դրական արդյունքներ են գրանցվում, չկա այլ հիմնավորում նրանց չնշանակելու ոստիկանության գվարդիայի պաշտոններում։ Ընդ որում մենք համատեղ նաև չափազանց, կարելի ասել, խիստ նաև որոշակի ֆիլտրեր ենք մտածել այս տեսանկյունից, ունենք նաև հոգեբանական դասընթացների իրականացում եւս այս տեսանկյունից, որպեսզի հուզական կայունության եւ մնացյալ թեմաներին եւս անդրադարձ լինի։ Ինչ վերաբերում է պատասխանատվությանը եւ մեղադրանք առաջադրելուն կամ մնացյալին, թեև պարոն Մանուկյան, դուք նշում եք, որ այդ պատասխանն է հնչում, բայց իրավական պետությունում այլ պատասխան հնչել չի կարող, որովհետեւ ոչ ես, ոչ դուք, ոչ էլ այլ անձ չի կարող վերջնական վերդիկտային տրամաբանության մեջ գնահատական տալ տվյալ արարքներին։ Մաքսիմումը իմ գործառույթների շրջանակներում ծառայողական քննության հարուցումն է, որը որ կասեցվում է, ընդհատվում է այն պահին, երբ որ կա քրեական վարույթի նախաձեռնում։ Մեր երկրում քրեադատավարական օրենսգրքի տրամաբանության մեջ հարցերի պատասխանները, օբյեկտիվ բազմակողմանի քննության արդյունքում փաստարկները պիտի տա քննչական կոմիտեն կամ մեկ այլ դեպքում հակակոռուպցիոն կոմիտեն։ Մնացյալ բոլոր դրսևորումներով քննարկումները դրանք մեր գնահատականներն են։ Կարող է այդ գնահատականը արդարացվել, հավաստվել վարույթի շրջանակներում, կարող է հերքվել։ Դրա համար ինձնից ակնկալել գնահատական, որ կարող է նաև որոշակի ազդեցություն ունենալ ընդհանուր պրոցեսի վրա, ես չեմ տրվի այդ խոսակցությանը եւ գնահատական։ Շնորհակալություն, տիկին։